չես կարող այս ընթացքում շարունակել։ Այդ միջադողը պետք է ինչնի, ինչքանել որ մեր վրա փորձմեն դրսից ճնշում գործադրեն, 100% ով արդյունավետ չի, եթե Նիկոլ Փաշինյանը դեռ իշխանության է, բնականաբար իշխանությունը իմ անմամբ դե լավ, այսքան գալիս են, մի 4 օր հարավակ են անում, 5 օր հարավակ են, 6-րդ օր ապոպում են, 7-րդ օրն էլ չեն աշխատում, ընդհանրապես հանգստանում են։ Դե իշխանությունը միաժամանակ կարելի է անսովորում արդեն այս ընթացքին, վաղ չի զգում քո շարժումից, այդ արդեն պիտի կարողանան, պիտի գիտակցել, որ այս պահին քննադատությամբ չի, պիտի իրար կողքի կանգնենք, քննադատության ժամը կգա, երբ որ այս իշխանությունը չեղավ, հետո կարելի է նստել, մեկս մյուսին քննադատենք, մեկս մյուսի թերություններն ասենք։